ATV-ին ներկայացնում է Ահոխա, շտեղ ամաս եկա Ատկուդը տի բրատ, մնին ընթա վալատ Վել հաբիբի, վել ավրա հավիլի է Ում կուզի կրկաշ տանիք? Ինա խորոց ծուծ կգուզին իմ հետ տանիմ Կրկաշ գուզիք սիսին տալիք Սիսի? Ինչ ասում, ինչ սիսի Հենց կաս վր հակառակորդը լավ է խաղում, սրանով կտաս ոտերը կպշրես Չենք մոռանում արմունկով հարվածների մասին Ես ի՞նչ կեղտոտ ֆուտբոլ է սերմանում մեր մեջ, այդ Դիեգո Սիմյոնը Տենց ֆուտբոլ խաղալ չի կարելի Կարե դարձ երկու, այսօր, ATV եթերում